Պարզապես մի քիչ հետ գնալով ուզում եմ որ կապույտյան դասեր բոլոր դեպքերում լավ սովորեն, որտեղ ցավոք սրտի հաճախակի իշխանավորները մտածում են, որ այն ինչ որ եղել է ուրիշները, իրենց հետ չի լինի, իրենք դուրս կմնան այդ օրինաչափությունից, այդ հասարակական բանում, կյանք հետո դաժան պատժում է բոլոր նրանք, ովքեր հայտարարում էին, որ մենք եկել ենք հազարամյակներով մնանք, հազարամյակներով, ինչպես ՀՀՇ-ն, ինչպես կոմունիստները, ինչպես նացիոնալ սոցիալիստները Գերմանիայում, ինչպես հանրապետական, ասում եք, չգիտեմ, քանի տարի էր, ասում, քանի տասնամյակ, որ ճանապարհ անցել է, մի ասեք, թե հիմարություններ, որտեղ հետո կյանքը այս ամենի չդնում է իրտեղ և դուք հայտնում եք ճավելի վիճակում։ Հաղթողը կյանքում ոչ թե նա է, ով կարողանում է հակադրվել բնության օրենքներին, հասարակության զարգացման օրենքներին, այն նաև դա լավ հասկանում է և փորձում է այդ օրենքները օգտագործելու առաջ շարժվել։ Սա մեկ, երկրորդը, ազատիմ համար չկա լավ ու վատ իշխանություն, կա վերահսկվող իշխանություն ու չվերահսկվող իշխանություն, վերահսկվողը լավն է, չվերահսկվողը վատն է։ Եվ կարծում եմ, որ մշտապես հույս դնել, որ նորից ժողովուրդը պետք է ապստամբվի, դա սխալ մոտեցում է, ես նկատում եմ քաղաքական գործիչների տեսակից, բարի եղեք կառուցեք այնպիսի մի համակարգ պետական, որտեղ հասարակությունը իր ակտիվ մասնակցությունը երկու ունենա, բայց համապատասխան ինստիտուտների միջոցով և լոկալ որոշակի պրոբլեմների, որը շատ կարևոր է, բայց ամեն անգամ ստիպված չլինի գնալ այս տեսակ ուրեմն քայլին։